Ամեն ինչից առաջ Փառք Աստծուն, Հորը, Որդուն եւ Սուրբ Հոգուն։ Ամեն։ Մինչև Սուրբ Սեղանին մոտենալը սիրելիներ, Աստծո խոսքից պիտի լսենք։ Առաջի Հովաննու նամակից պիտի լսենք 4-րդ գլուխ 7-ից 11 համարները։ Первое послание Иоанна, 4 глава, с 7 по 11 стихи. Առաջի Հովաննու 4-րդ գլուխ 7-ից 11 համարները։ Սիրելիներ, սիրենք միմյանց, որովհետև սերն Աստծուց է, եւ ամեն ոք, որ սիրում է, Աստծուց է ծնված ու ճանաչում է Աստծուն։ Ով չի սիրում, Աստծուն չի ճանաչում, որովհետև Աստված սեր է։ Աստծուց սերը մեր հանդեպ նրանով երևաց, որ Աստված իր միածին որդուն աշխարհ ուղարկեց, որպեսզի նրանով ապրենք։ Սրա մեջ է սերը, ոչ թե մենք սիրեցինք Աստծուն, այլ նա մեզ սիրեց և իր որդուն ուղարկեց մեր մեղքերի քավության համար։ Սիրելիներ, եթե Աստված մեզ այսպես սիրեց, հապա մենք էլ պետք է միմյանց սիրենք։ Աստծուն ոչ ոք երբևիցե չի տեսել։ Եթե միմյանց սիրենք, Աստված մեր մեջ կմնա ու նրա սերը մեր մեջ կատարյան է։ 12-ն էլ կարդաց սիրելիներ։ Տեր օրհնել խոսքի ընթերցումը, նստեք։ 1921 թվականին Ամերիկայի Միացյալ Նահանգներում Լուիս անունով մի մարդ բանտի պետ էր։ Նա ուներ կին, Կետրին անունով եւ 3 աղջիկներ։ Կնոջը եւ 3 երեխաներին զգուշացրել էին, ավելի ճիշտ կնոջը զգուշացրել էին, որ նա երբեք բանտի տարածքը չի գա, որովհետեւ այնտեղ շատ վտանգավոր է։ Բայց նա չէր լսում եւ գալիս էր։ Առաջին անգամ նա եկավ բանտի այդ տարածքը բակը, երբ որ բասկետբոլի մաչ կազմակերպեցին, նա վերցրեց 3 փոքրիկ աղջիկներին եւ եկավ եւ նստեց բաց տրիբունաների վրա, որտեղ որ նաեւ բանտարկյալներն էին նստած։ Մի օր նա ասեց. Մենք իմ ամուսնու հետ միասին ուզում ենք հոգ տանենք այս մարդկանց համար եւ ես հավատում եմ, որ նրանք հոգ են տանելու, եւ ես հավատում եմ, եւ այսինքն վտանգ չի լինելու իրանց կողմից, ինձ անհանգստանալու ոչ մի առիթ չունեմ։ Երբ որ նա լսեց, որ դատապարտվածներից մեկը քույր է, նա ձեռք բերեց Բրայլի այբուբենը եւ սովորեցրեց նրան կարդալ։ Իմանալով, որ բանտարկյալներից մեկը խնդիր ունի լսողության հետ, նա մեկ ուրիշ հատուկ խուլու համար մարդկանց համար կա գիրք, մեթոդիկա, ձեռք բերեց և սովորեցրեց նրան, որպեսզի հաղորդակցվի նրա հետ։ 16 տարիների ընթացքում Կետրին Լոուիսը աշխատում էր այս խստասիրտ մարդկանց հետ և ցուցաբերում էր իրական սերը գործերով։ Երբ որ Լուիսը մի օր աշխատանքի չեկավ, այսինքն բանտի պետը, բանտարկյալները հասկացան, որ ինչ-որ մի բան այն չի, մի բան պատահել է, մի բան եղել է։ Եվ շուտ լուրը տարածվեց, որ Կետրինը ավտովթարի մեջ է ընկել և մահացել է։ Տունը գտնվում էր մի կիլոմետրից մի քիչ ավել բանտից։ Եվ այն մարդը, որը փոխարինում էր բանտապետին, այսպես ասենք, այսինքն նրա փոխարինողը, առավոտը, երբ որ արթնացավ, տեսավ, որ մի խումբ բանտարկյալներ կանգնած են դրան մոտ, բանտի դրան մոտ, նրանց աչքերի վրա արդյունք կար, նրանց դեմքերը շատ տխուր էին, նրանք մեկ բան էին ուզում, գնալ և հրաժեշտ տալ կամ պատիվի տուրք մատուցել նրան, ով որ չխնայեց իր սերը ցուցաբերելու իրենց նկատմամբ։ Չլսված որոշում կայացրեց սիրելիներ այս բանտապետի փոխարինողը։ Նա ասեց. «Լավ, տղեկ, դուք կարող եք գնալ, միայն երեկոյան հետ վերադարձենք»։ Նա բացեց բանտի դռները, և գիտեք, ովքեր էին դրանք, Ամերիկայի ամենաահավոր բանտարկյալները,
հանցագործները, մարդասպաններ, գողեր, անգամ նրանց մեջ կային մարդիկ, որոնք ծմա էին դատապարտված։ Բանտապետի փոխարենողը բացեց դռները, նրանք գնացին եւ իսկապես մեկ մարդու պես բոլորը նույն օրը վերադարձան բանտ։ Առանց սապրավաժդենիայի ոչ մի ոստիկան իրանց հետ չի գնաց։ Ահա թե ինչ է անում սերը, իսկական սերը։ Սերը փոխում է մարդուն։ 2000 տարիներ առաջ Տեր Հիսուս ասեց. «Նոր ձեզ նոր պատվիրան եմ տալիս, որ սիրեք միմյանց, ինչպես ես ձեզ սիրեցի, նույնպես էլ դուք միմյանց սիրեք»։ Սերը կենտրոնն է քրիստոնեական կյանքի, ահա թե որն է նյութը այսօրվա պատգամի մինչև հաղորդությանը մասնակցելը։ Ով է սիրում, ով է կարող, ով ունի այս սքանչելի ունակությունը սիրել, որտեղից է սերը ընդհանրապես։ Առաքյալը, որ կգրի այս նամակը, այս խոսքերը, սիրո առաքյալ է։ Հիսուս Քրիստոսի 12 աշակերտներից մեկն էր Հովանես առաքյալը, որին իսկապես Հիսուս ամենաշատն էր սիրում։ Առաքյալը ոչ միայն գրում է սիրո մասին, նա գիտի թե ինչ է սերը, նա գիտի թե ինչ է նշանակում սիրվել, և գիտի ինչ է նշանակում, թե ինչ է նշանակում սիրել։ Ամեն մեկիս կյանքի մեջ այս Սուրբ Սերը այցելեց, երբ որ մենք ապաշխարեցինք, դրա մասին դեռ կխոսենք։ Այսօր մենք խոսելու ենք սիրո մասին, Աստծո սիրո մասին և մեր սիրո մասին իրար նկատմամբ։ Ինչպես հասկանանք, ունեմ ես այդ սերը, թե ոչ։ Այսօրվա պատգամը թող լինի մեզ համար բոլորի ստուգման մի միջոց, ունեմ ես այս սերը, թե ոչ։ Բոլորս կարդում ենք այս խոսքերը Սուրբ Գրքի մեջ, ամեն օր։ Գիտենք բոլոր սիրո համարները, բոլոր համարները, որ խոսում են սիրո մասին, բայց ես ունեմ այդ սերը իմ կյանքիս մեջ, թե ոչ, ինչպես իմանամ, որ ունեմ այդ սերը։ Ինչ է ասում մեզ կարդացած հատվածը Սուրբ Գրքի։ Երեք բան է ասում կարդացած հատվածը, եւ ես կուզեմ, որ մեր ուշադրությունը դարձնենք նախ եւ առաջ. «Նա, ով իսկապես սիրում է, ճանաչում է Աստծուն, ում բնությունը սերը»։ «Любящий воистину познал Бога, природа которого есть любовь»։ Սերը Աստծուց է, նամանավանդ Աստծո խոսքը ասում է, եթե ուշադիր լսեցինք, Աստված սերը։ Աստված սերը։ Առանց Աստված ոչ մեկ չի կարող հասկանալ, թե որն է իսկական սերը։ Մենք խոսում ենք իրական սիրո մասին։ Ոչ թե այն սիրո, որ աշխարհը գիտի, որ աշխարհն է ճանաչում, այլ որը իրական է, ճշմարիտ է, իսկական է, неподдельная любовь, настоящая, истинная любовь։ Այդ սերը հունարենի մեջ գրված է, նկարագրված է որպես ագապե սեր։ Ագապե բառը ցույց է տալիս, որ սերը ոչ թե ուղղակի Աստված ունի այդ սերը, այլ սերը Աստծո էությունն է, սերը Աստծո բնությունն է։ Եվ դրա համար գրված է, դրա համար Հովանեսը գրում է, Աստված սեր է։ Это не то, что вот он сегодня имеет любовь, завтра нет. Это его природа. Ինքը միշտ այդպիսին է, նրա բնությունը միշտ սեր է։ Եվ սերը Աստծո ատրիբուտներից մեկն է, որ առաջի հենց ատրիբուտն է, որով նա շարժվում է, որով շարժվելով, առաջնորդվելով որոշումներ է կայացնում, որով շարժվելով մեր որոշեց մեզ փրկել, եւ դրա մասին մի քիչ հետո խոսելու ենք։ «Սիրեցեք իրար», գրում է Հովանես առաքյալը։ Սեր։ Թեպետ շատ մի քանի տարիներ առաջ մենք խոսել ենք սերներ, ագապե սերը լիովին տարբերվում է մնացած բոլոր սերերից, որովհետեւ միակ սերը չի։ Ագապե սերը իր մեջ պարունակում է թարգմանությունը հունարենից, հին հունարենից հետևյալն է. «Հոգ տանել, բարին ցանկանալ, կապվածություն զգալ, գնահատել»։ Любов агапе, я специально скажу и на русском, переводится с древнегреческого, включает в себя следующее понятие. Заботиться, желать добра, испытывать привязанность, ценить. Вот это есть любовь. Ոչ թե ես քեզ սիրում եմ, բայց գործունես, ես շաբաթվա ընթացքում խիստ զբաղված եմ։ Գործունես ինձ, եթե հանկարծ խնդիր ունենաս, ինձ չկապնվես ինձ հետ։ Սեր չի դա։
Ինչպես նոր վարող եղբորը մեր աշտամունքը առաջնորդող եղբայրը ասեց, կեղծավորություն է դա, սեր չի դա։ Սերը անտարբեր չի երբեք։ Սերը իր մեջ միշտ ունի այս հասկացողությունը։ Հովհաննես Հարակյալը գրում է, սիրողը ճանաչել է Աստծուն։ Ճանաչում է Աստծուն։ Սիրողը մի օր հանդիպում ունեցավ դիեզերքի ամենասքանչելի անձնավորության հետ իր կյանքում։ Հիսուս Քրիստոսի հետ։ Երբ որ նա լսեց ավետարանը, նույն վարկյանին հանդիպում ունեցավ, երբ որ հավատաց ավետարանը լսելուց հետո։ Մեր հոգևոր աչքերը բացվեցին, մենք ճանաչեցինք Տիրոջը, նոր հասկացանք, այդքան ժամանակ հավատում էինք Աստծուն, բայց նույն այդ պահին մենք հասկացանք, թե ով է Աստված։ Եվ այդ սերը եկավ մեր կյանքի մեջ։ Մենք, եթե ուշադրություն դարձնենք, ոչ թե ուղղակի գիտենք Աստծո մասին, մենք ճանաչում ենք Աստծուն, որովհետև դա խիստ տարբեր բաներ են։ Ավելին, պետք է ասենք, որ սիրողը ծնվել է Աստծուց և ճանաչում է նրան։ Գիտեք, գրամատիկան այս համարների, որ մենք նայենք, ցույց կտա, որ սիրելը վերստին ծնված և Աստծուն ճանաչող մարդու դլիտելնայ ձեստվի։ Սիկ դա քերականությունը ցույց է տալի հունարինի։ Вот любящий. Грамматика показывает, что у рожденного свыше и тот, кто познал Бога, любить – это длительное действие. То есть на протяжении всю, во всю жизнь. Амбошки анки энтацкум. Данный шанакум е, вор сурфоким вор миор екал мер кянки меч, мез воч мен нор бнуцюн тавец, аля мена каре воре, мер сртери меч тапец, ич, айсинкан сурфоку, հետ արհամար առաջի հատկությունը, պտուղի հատկությունը, որն է սերը։ Վերստին ծնված մարդը չի կարող չսիրեն։ Վերստին ծնված մարդու կյանքի մեջ հնարավոր չի ատելություն, նա սիրում է, որովհետև Սուրբ Հոգին եկել է նրա կյանքի մեջ, և այդ վարկյանից նա սիրում է։ Շատ հայտնի է աստվածաբան և գրքերի հեղինակ Ջորջ Մակդաուելը հետևյալ պատմությունն է պատմում։ Նա ասում է, որ ես ունեցել եմ իմ կյանքիս մեջ, կասեմ, մի մարդ, որին ատել եմ բոլորից շատ, ամենաշատը նրան եմ ատել։ Դա եղել է, ասում է, իմ հայրը։ Ես նրան մահու չափ ատում էի։ Նա ինձ համար ուղղակի մեր քաղաքի ալկոհոլիկն էր։ Եթե դուք կասեք ծնվել եք փոքրիկ քաղաքում և ձեր ընտանիքի մեջ ալկոհոլիկ է եղել, դուք գիտեք, թե դա ինչ է։ Ուղղակի ամբողջ քաղաքը գիտի դրա մասին։ Դպրոցում կասե ընկերներս ծաղրում էին ինձ, ասում էին, հայրդ այստեղ է կամ այնտեղ է հիմա։ Ես ասում եմ, խնդում էին նրանց հետ, բայց իմ հոգու մեջ, անասանելի տարապանք էի ես ապրում, տանջանք էի ապրում։ Երբեմն ես ասում եմ, մտնում էի մեր ամբարը և տեսնում էի, որ գոմախպի վրա մայրս է պարկած, ծեծված և ուժասպար եղած։ Երբ որ մենք հյուր էինք սպասում, հորս կապում էի և տանում էի ամբարի մեջ էի գցում, իր ավտոմեքենանը հեռու էի տանում կանգնեցնում և մենք ասում էինք, որ հայրիկը գնացել է ինչ-որ գործերով, որ ոչ ոք չիմանա, որ ինքը տանն է։ Չկա տենց մարդ, կասե Ջորջ Մակդաուելը, որին ես այդքան ատած լինեմ, քան իմ հայրը։ Բայց հենց որ ես հավատքի եկա, անցավ մոտ 5 ամիս, կասե, իմ կյանքս լրիվ փոխվեցավ։ Տիրոջ մով, Աստծուց Հիսուս Քրիստոսի ձեռքով տրված սերը եկավ իմ կյանքիս մեջ։ Այդ սերը ուղղակի տեղ չթողեց այդ ատելությանը, որ կար իմ սրտիս մեջ։ Ես հանկարծ կարողացա իմ հայրիկի աչքերի մեջ նայեմ և ասեմ, հայրիկ, ես քեզ սիրում եմ։ Եվ այն ամենը, ինչ որ եղել է, անցել է մեր ընտանիքով, այդ բոլորը չնայած ոչ մի բանին, ես քեզ սիրում եմ։ Երբ որ կասե ես ուսանող էի և համասարանում սովորում էի, մի օր ավտովթարի մեջ ընկա, և այսպես կապկպված ձերքերս, ոտքերս, հայրս ինձ այցելեց և ասեց, տղաս, միթե դու կարող ես սիրել այդպիսի մարդու, որ ես եմ։ Եվ նա ասեց, հայր,
Կես տարի առաջ ես քեզ ատում էի։ Բայց իմ կյանքի մեջ Հիսուս եկավ։ Եվ ես չեմ կարող քեզ բացատրել, թե ինչ տեղի ունեցավ իմ կյանքի մեջ։ Ես չէի կարող սիրել, բայց հիմա ես ուրիշ ձև չեմ կարող։ 45 րոպեից հետո 45 րոպեից հետո կպատմի Ջոշ Մակդաուելը կյանքիս մեջ ամենամեծ ցնցումը տեղի ունեցավ։ Իմ ամենամտերիմ բարեկամը, իմ հայրը հետևյալ խոսքերը ասեց. «Տղաս, եթե Աստված կարողանում է փոխել քո կյանքը այդպես, իմ աչքի առաջ, ես էլ եմ ուզում փորձեմ»։ Եվ նա աղոթեց ու վստահեց իր կյանքը Աստծուն, Քրիստոսին։ Ջոշ Մակդաուելը վկայում է, կասե, ընդհանրապես մարդիկ փոխում են մի քանի տարիների ընթացքում, ամիսներ, տարիներ, իմ կյանքը, կասե, օրինակ, կես տարուց հետո փոխվեց ապաշխարելուց հետո։ Բայց կասե, այդպիսի բան ես չէի տեսած մինչ այդ։ Մի անտեսանելի ձեռք եկավ և հպվեց իմ հորս, և իմ հայրս իմ աչքի առաջ փոխվեց։ Հայրս վերջի անգամ վերցրեց վիսկի շիշը, մոտեցրեց իր շուրթերին և հետ դրեց սեղանի վրա։ Դա վերջի անգամն էր։ Հավատալով Հիսուս Քրիստոսին, մարդու կյանքը փոխվում է, որովհետև մենք խոսում ենք իրական Քրիստոսի մասին։ Մարդիկ կարող են խնդալ ծիծաղել քրիստոնեությունով, մարդիկ կարող են հավատալ կամ չհավատալ Քրիստոսին, բայց նա կենդանի է և զորավոր է, նա գործում է, նա մեռել է և հարություն է առել, և հայտնություն և հաղորդությունը դրա մասին է հենց վկայում, և փոխում է իմ և քո կյանքը։ Քրիստոս հատկություն է տալիս մարդուն սիրել։ Христос дает способность человеку любить, даже любить тех, кого ты вчера ненавидел. Христос дранов ես զբաղված երկնքում. Եթե դու իրապես ճանաչում ես Աստծուն, քո սրտի մեջ թակավորում է աննկարագրելի սերը, Աստծո սերը։ Երկրորդ, նա ով սիրում է, գիտի Աստծո մեր հանդեպ սիրո արժեքը։ Любящий знает цену любви Бога по отношению к нам. На офсируме, на аскануме, инч гнове дзерк берель айцере, инч гнове аствацерен сирель. Иск инч пес е аствацерен сирель. Екек михич хоранан кайс мэтки меч. Еркен кум мёр ворошум каяцрец аствац. Мёр ворошум каяцрец им ев кохамар ир миацим вортун уаркелю. Նպատակը, որն է նպատակը, նպատակը այն է, որպեսզի մենք կյանք ունենանք նրա միջոցով, կյանք Հիսուսի միջոցով, կյանք Հիսուսի միջոցով կամ անդունդ, դժող և կրակի լիճ առանց Հիսուսի, ահա թե որն է ընտրությունը, որ դրված է մարդու առաջ այսօր, հավիտենական պատիժ, հավիտենական դատապարտություն կամ երանելի կյանք, որ առաջարկում է Հիսուս, սա է, որ առաջարկում է Տերը։ Աստված ապացուցում է իր սերը նրանով, որ նա մտածել է մեր մասին։ Հիշում եք սիրո նշանակությունը հունարենից հոգ տանել մեզ համար։ Նա մտածել է, նա հոգ է տարել մեզի համար մի օր, նա չուզեց, որ մենք գնանք հավիտենական դատապարտության։ Նա չուզեց, որ մենք գնանք հավիտենական կորուստի։ Միայն զոհաբերական սիրող հայրը կարող է իր միածին որդուն տալ իմ և քո համար։ Աստված ապացուցել է իր սերը նրանով, որ Հիսուս եկավ։ Եկավ, որպեսզի ես և դու մեղքերի քավությունը ստանանք։ Ամեն մեկիս համար, որ նստած է այս դահլիճում, և համայն մարդկության համար, բոլորի համար, վճարված է մեծ գին, անձամբ Աստծո որդու կյանքն է դրված զոհասեղանի վրա։ Մենք ունենալով մեր սրտի մեջ այս սերը, անընդհատ պիտի հիշենք դրա մասին։ Մենք պիտի հիշենք, որ մենք, ինչպես եթե ուշադիր լսեցինք տեքստը, մենք այսօր կարողանում ենք սիրենք, որովհետև սկզբից սիրվեցինք մեկի կողմից, մեծատարով մեկի կողմից սկզբից սիրվեցինք, նոր ի շնորհիվ իրեն կարողանում ենք սիրել։ Բայց մենք շատ շուտ մոռանում ենք։ Ապաշխարությունից հետո շատ շուտ մոռանում ենք դրա մասին, դրա համար մենք ավետարանչություն չենք անում։ Որովհետև եթե մենք սիրենք, մենք
Ամեն օր մարդ կբերենք եկեղեցի։ Եթե մենք սիրենք Աստծո պես, եթե մենք սիրենք, եթե մենք նրա աչքերով նայենք մարդկանց, ինչպես սիրեց, իր միածինը չխնայեց, իր միածինը զոհաբերեց։ Եթե ուշադրին նայում ենք, տեսնում ենք, որ այդ սերը ցույց է տալիս, որ նախաձեռնությունը սիրելու բացառապես Աստծո կողմից էր։ Մենք ոչ մի բան չենք արել, որ այդ սիրով սիրվենք, ոչ մի բան։ Մենք ընդհակառակը, մենք անարժան ենք սիրելներ, սակայն նա մեզ սիրեց և նա մեզ տվեց ունակություն այս սիրով, ճիշտ այս ագապե սիրով սիրելու իրար։ Մաքս Լուկադոն «Կրասոտա մոմենտա» произведениеի մեջ հետևյալն է գրում. Նա նայեց այն բլուրի, նա նայեց իր հայացքը ուղղեց այն բլուրին. Նրա առջև կատարվում էին հետևյալ գործողությունները. երեք խաչեր. Երեք խաչերի վրա երեք խաչվածներ կային. Նրանց ձեռքերը խաչված էին, նրանց գլուխները կախած էին. Երեքն էլ տնքում էին. Խաչի մոտ էին զինվորական հագուստով մարդիկ, կանայք սկո հագուստներով կանգնած արդյունքներ էին թափում. Մենամարտությանը պատրաստվեց ամբողջ երկնային զորքերը, ամբողջ երկնային զորքը մենամարտության պատրաստվեց։ Օգնության բարձրացավ ամբողջ տիեզերքը։ Հավիտենականությունը նախապատրաստվեց պաշտպանելու մեծատարով դատապարտվածին։ Սակայն արարիչը հրաման չտվեց։ «Դա պետք է կատարվի», ասեց նա և հեռացավ։ Երկխոսության մեջ մտավ հրեշտակը, լավ կլիներ, որ այդքան ցավոտ չլիներ։ Այն ժամանակ դա սեր չէր լինի, ընդհատեց նրան արարիչը։ Երբ որ մենք հիշում ենք այս գնի մասին, երբ որ մենք հասկանում ենք, թե ինչ է տեղի ունեցել 2000 տարի առաջ, և ամեն գոնե ամիսը մեկ անգամ դա մենք հիշում ենք, հաղորդության ժամանակ մենք սկսում ենք գնահատել սերը, և սկսում ենք գնահատել իրար, սիրելի եղբայրներ, քույրեր։ Մենք անընդհատ ստանում ենք այս սերը, և դու այդ սերը ստանում ես ոչ թե քեզ համար պահես և քո երեխաներին տաս, այդ սերը ստանում ես, որ թափես քո եղբայրների, քույրերի վրա, քո բարեկամների, քո ընկերների, բոլորի վրա։ Այդ սերը դու չես ստանում, այդ սերը էգոիստական չի, այդ սերը միշտ տալիս է և երբեք չի սպասում իրեն, նա միշտ տալիս է։ Այսպիսին է Աստծո սերը։ Աստված այսպես է սիրում, զոհաբերական սիրով։ Աստված այսպես է սիրում, այսքան մեծ սիրով, այսքան մեծ գին վճարվեց մեզի համար, որպեսզի այս սերը, որ մենք այսօր ապրում ենք, մեր սրտերի մեջ թափվի։ Նա, ով սիրում է, նմանվում է իր սիրո հորը։ Երրորդ կարևոր բանը 11-րդ համարի մեջ, որ տեսնում ենք. Նա սիրում է, любящий уподобляется своему любящему отцу. Սիրելիներ, այս արտահայտությունը, սիրելիներ արտահայտությունը, առաքյալի սիրելի արտահայտություններից մեկն է։ Նա սիրում էր բոլորին, ինչպես իր զավակներին։ Նամակը, որ գրում է Հովանեսը, արդեն գրեթե 100 տարեկան է լինում այդ ժամանակ։ Եվ նա իր համար բոլորը արդեն իր որդիներն էին, իր որդիների պես էին, զավակների պես էին, և նամանավանդ շատերը, ում որ ուղված է իր նամակը, իր հոգևոր զավակներն են, այսինքն իր խոսքերից լսել են ավետարանը և ապաշխարել են։ Առաքյալը իսկապես սիրո առաքյալ է, և նա հաճախ շեշտ է դնում սիրո թեմայի վրա, ավետարանի մեջ, եթե կարդանք Հովանու ավետարանը, և իր նամակի մեջ, եթե կարդանք Հովանու նամակը։ Սիրելիներ, եթե Աստված մեզ այսպես սիրեց, հապա մենք էլ պետք է միմյանց սիրենք։ Գիտեք, ես այստեղ լսում եմ, կակ ռուսերեն կասեն, կակ կրիկ դուշի, կրիկ սերցը։ Սիրելիներ, ուշադրություն դարձրեք, կասե, եթե մեզ Աստված այսպես սիրեց, ինչպես սիրեց։ Նոր մենք նայեցինք, թե ինչպես սիրեց, կասե, ուրեմն մենք էլ այդպես պետք է սիրենք։ Մենք ունենք մեկ օրինակ, թե ինչպես պետք է սիրենք Աստված, այդ օրինակը։
Մենք մարդ օրինակ չունենք։ Մարդ արարածը միշտ թույլ է տկար է կատարյալ չի, անկատարյալ է։ Եվ մենք ունենք մեկ օրինակ, Հիսուս Քրիստոս, Աստված, Հայրը, Որդին և Սուրբ Հոգին, որից օրինակ ենք վերցնում։ Սուրբ Հոգին բերել է մեր սրտերի մեջ այս սերը։ Այս սերը սովորելով չի։ Այս սերը ապաշխարության նորմալ հետևանքն է։ Այսինքն չի կարող ուրիշ հետևանք լինել։ Սերը իր մեջ շատ բան կպարունակի, մենք արդեն խոսել ենք։ Մենք սովորում ենք Հիսուսից սիրել իրար։ Ումից պիտի սովորենք, եթե ոչ Տիրոջից։ Նա է մեզ ցույց տալի, թե որն է իսկական սերը։ Իսկական սերը զոհաբերական է։ Բայց մինչև զոհաբերականը, ցելեր, ես իմ մոտ նշեցի երեք բաներ։ Իրական սերը, որ կա Հիսուս Քրիստոսի մեջ և որից մենք պիտի օրինակ վերցնենք, ումից պիտի օրինակ վերցնենք, նախ անպայմանական է։ Անպայմանական, բիզուսլովնը։ Աստված մեզ սիրելու համար պայման չդրեց մեր առջև։ Նա չասեց, որ դու այսպես ապրի, իմ պատվիրանները կատարի, կամ այս արա, կամ այն արա, և ես քեզ պիտի սիրեմ։ Նա մեզ սիրեց առանց պայմանի, ոչ մի պայման, նա մեզ սիրեց, որովհետև մենք ստեղծված ենք իր կողմից որպես իր զավակները, որոնք հեռացան իրանից, իր կերպարով և պատկերով ստեղծված արարածներ ենք։ Եվ մենք պետք է սիրենք իրար անպայմանական սիրով, բիզուսլովն է լուբովյու։ Մի դիր եղբորդ, քրոջդ, բարեկամիդ, ընկերոջդ, հարևանիդ առաջ ինչ որ պայման, նոր որ սիրես, ասեմ ով անում դա, աշխարհային մարդիկ։ Թող այսպիսին լինի, ես իրան կսիրեմ, չի լինելու այդպիսին, դու սիրի իրան։ Եթե դու իսկականից ճանաչել ես Հիսուսին, որը քեզ սիրել է անպայմանական սիրով, առանց պայմանի քեզ, ինձ, այդպիսի մարդկանց, որոնք հեռացել էինք Տիրոջից հազարավոր կիլոմետրներով հեռու, բայց նա սիրեց մեզ, ինչպես ես դու այսօր պայման դնում որևէ մեկի առաջ։ Աստված քո առաջ պայման դրեց, անարդար է, երբ որ մենք պայման ենք դնում։ Զոհաբերական սիրով, զոհաբերական այնքան, որ կյանքը տվեց մեզի համար։ Երբ որ մենք Հիսուսին նայում ենք, սա է օրինակը, զոհաբերական սիրով, սիրել իրար, այսպիսի սիրով, անմնացորդ սիրով, չպահել ոչ մի բան, տալ։ Եվ վերջապես Հիսուսի մեջ կտեսնեմ Սուրբ Սեր, չէ՞ որ ագապե սերն է, որը Սուրբ Սեր է։ Հայրական սերը ամեն մեկիս նկատմամբ սուրբ է, ագապե, աստվածային, երկնային, Սուրբ Սեր։ Այս սերը չունի սահմաններ, ու հետ է լուբվի նետ գրանից։ Եթե դու սահմաններ ես դնում, խնդիր է դա, այս սերը սահման չունի։ Այս սերը տարբերվում է աշխարհի բոլոր տեսակի սերերից։ Դու գիտեք շատ սերեր կա, շաննել են ասում, սիրում են, կատվին էլ, մարդուն էլ, բնությունն էլ, բայց մենք խոսում ենք աստվածային սիրո մասին, սելներ։ Այս սերը անհնարին է ունենալ առանց երկնային հոր միջամտության։ Նա է, որ արել է ամեն ինչ, որպեսզի ես և դու ունենանք այս սերը։ Եվ ինչպես արդեն ասեցինք, այս սերը մենք, այս սիրո հետ մենք առաջի անգամ հանդիպում ենք, երբ որ հանդիպում ենք մեծատառով սիրո հետ, Հիսուս Քրիստոսի հետ։ Եկեք նմանվենք մեր երկնային հորը սելներ, որի բնությունը սեր է։ Ամենակարևորը, ես մեր ուշադրությունը կուզեի դարձնեմ, որ սա, ինչ որ մենք այսօր խոսում ենք, երկնային հոր ցանկությունն է քեզ համար, քեզ համար սիրելիս։ Աստված ցանկանում է, որ դու սիրես քո եղբորը, քրոջը։ Սիրում ես։ Մենք արդեն ասեցինք, թե ինչ է նշանակում այս սերը։ Սերը կնշանակի ուղիղ հարաբերություն ունենալ բոլորի հետ։ Սերը կնշանակի ոչ մեկից խռոված չլինել։ Սերը կնշանակի զոհաբերություն։ Սերը կնշանակի, որ դու քո կյանքի մեջ միշտ առաջի քայլն ես անում, ոչ թե սպասում ես, որ մարդիկ քայլանեն։ Իմ և քո փրկության համար, հանուն իմ և քո երկնային Երուսաղեմը դռներով մտնելու համար գին վճարվեց, արյուն թափվեց։
Սիրողը միշտ նման է երկնային հորը։ Նրա գենետիկան եկել է մեր մեջ, Սուրբ Հոգին եկել է մեր մեջ, Աստված Սուրբ Հոգին։ Եվ մենք սկսում ենք զգալ, ինչպես մեր հայրը, խոսել, ինչպես մեր հայրը, սիրել, ինչպես մեր հայրը։ Մեր օրինակը նա է, ուրիշ տեղից օրինակ մի վերցրա սիրելիս։ Սուրբ Երրորդությունը, հայրը որդին և Սուրբ Հոգին, երեք սքանչելի անձնավորություններ մեկ երրորդության մեջ, ահա թե որն է մեր օրինակը։ Մեր օրինակը չի ոչ մի քարոզիչ, ոչ մի եղբայր, ոչ մի քույր, մեր օրինակն է Աստված։ Սերը հիշեք, ամենակարևոր ստուգելու ձևը, ինչպես իմանամ սեր կա իմ կյանքիս մեջ թե ոչ, սերը միշտ գործեր ունի։ Սուտ բան է, եթե դու ասում ես սիրում ես, բայց դու անտարբեր ես քո եղբայրների քույրերի նկատմամբ։ Սերը միշտ գործեր ունի, եւ դրա մասին չի կարելի մոռանալ։ Եւ դրա մասին աղմուկահար ձևով է գրում Պողոս Արաքյալը առաջի Կորինթացիների 13:4-7-ը։ Ուշադիր լսի, սիրո գործերը։ Սերը հանդուրժող է, սերը բարի է, սերը չի նախանձում, չի գորոզանում, չի մեծամտանում, անում անամոթություն չի անում, սեփական շահը չի փնտրում, բարկությամբ չի գրգռվում, չար բան չի մտածում, անիրավության վրա չի ուրախանում, այլ ուրախանում է ճշմարտության հետ, ամեն բան հանդուրժում է, ամեն բանի հավատում, ամեն բանի հանդեպ հույս ունի, ամեն բանի համբերում է։ Գիտեք որն է սերը? Սա է սերը։ Սերը իրար փաթաթվելը չի, անգամ համավարակ ենք ապրում, խորհուրդել չեն տալի շատ եկեղեցիներում, սկի չեն էլ հավաքվում շատերը, խորհուրդել չեն տալի ընդհանրապես որևէ մեկը մեկին փաթաթվելու։ Համավարակ ենք ապրում, համավարակի ժամանակահատվածում ենք ապրում, ժամանակաշրջանում ենք ապրում, բայց սերը սա է, չի նախանձում, իրանը չի փնտրում, անվայել բաներ չի անում, և այլը։ Ուշադիր ուսումնասիրեք սիրո գործերը, սերը միշտ գործեր ունի։ Սիրելիներս, ավարտելով պատգամը, կուզեմ փարտալ ամաստություն այսօրվա խոսքի համար։ Աստված ուզում է մեր սրտերը ոչ միայն սրբացնել, այլ ուզում է այդ սիրով լեցնել։ Զոհաբերական, անպայմանական, սուրբ, որի կյանքի մեջ, այսինքն որը մեր կյանքի մեջ միշտ գործերով է երևում, գործերով ցուցաբերի Աստծո սերը։ Մի, գիտեք, հիմա փակոցների սեզոնն է, զակատ մի արա և դիր պոգրիբի մեջ այն սերը, Աստված այդ սերը չի տվել դրա համար, Աստված տվել է, որ այդ սերը թափես քո եղբայրների և քույրերի վրա, քո բարեկամների և հարևանների վրա, քո ընկերների և ծանոթների վրա, արա դա, և Աստված պիտի փառավորվի, և քեզ պիտի բարձրացնի, և պիտի իր լիարատ օրդնությունով օրդնի, ամեն։